մենք իրար չենք տեսնում, բայց հասկանում ենք կես բառից։ Լրատվական ռադիո FM 106.5 Բարև ձեզ, հարգելի ուղդիրներ, լրատվական ռադիոյի եթերում առաջիկա 20 րոպեների ընթացքում ձեզ հետ կաշխատի Լարա Արաքելյանը, այսօր ես զրուցելու եմ հեղինակային երգի սիրված կատարող Արմինե Հայրապետյանի հետ։ Տիկին Հայրապետյան, երգի փառատոն 2015 մեգանախագծի շրջանակներում հուլիսի 31-ից կմեկնարկի Հուսո Արագաստ 2015 համահայկական հեղինակային երգի փառատոնը։ Պատմեք, երևի հայտերը արդեն ընդունվել են, դուք գեղարվեստական խորհրդի անդամ եք, որ երկրներից կան հայտեր, գիտեմ, որ սահմանափակումներ չկային։ Անկեղծ ասած, տվյալ պահին երկրների ցանկը ինձ հայտնի չէ, քանի որ հայտերի ընդունմամբ այս պահին ես չեմ զբաղվում, մենք մի փոքր այլ աշխատանք ենք իրականացնում, ներկապահին մեզ համար շատ կարևոր է ներգրավել հնարավորինս շատ երիտասարդների, իհարկե մենք ունենք մարդիկ, ում ակնկալում ենք, որ միգուցե կմասնակցեն, շատ կարևոր է, որ փառատոնի մեկնարկին մարդիկ գիտակցեն, թե ինչ միջոցառման են գալիս, և որ սա ոչ այնքան մրցույթ է, որքան հեղինակային ժանրը ճիշտ գիտակցելու եւ այն ճիշտ վերապրելու հնարավորություն։ Այս պահին ըստ էության, որովհետեւ կա մի փոքր թյուր կարծիք այն մասին, թե եթե դա մրցույթ է, ինչպես պիտի այն անցկացվի, ինչու է այն անցկացվում այդ ֆորմատով, ինչու է այստեղ այնպես, կա նման, այսպես ասած, տարակարծություններ երբեմն հնչում են, և պիտի ասեմ, որ ամբողջ աշխարհում ընդհանրապես նման ժանրը շատ եզակի է իր էությամբ, այն ոչ այնքան դահլիճային է, որքան կենսակերպի տեսակետից յուրահատուկ է, այսինքն անպայման նախատեսում է, երբ որ ասում են կիթառ կամ բարդ երաժշտություն, անպայման ակնկալում են խարույկներ, հավաքներ, արշավներ, և այս փառատոնի հիմնական նպատակը նման մի իրավիճակի վերստեղծումն է, և այդ իրավիճակի իրական շրջանակներում վերհանել այն մարդկանց, ովքեր դեռևս այդ կյանքով չեն ապրել կամ չեն ինտեգրվել, չեն ներգրավվել մեր, այսպես ասենք, շրջանակներին։ Մենք բազմիցս ունենք նման փորձ ավելի փոքր շրջանակներով իրականացնելու, դրանցից յուրաքանչյուրը կարելի կլիներ անվանել փառատոն, սակայն այս դեպքում արդեն փառատոնի շրջանակներում բնականաբար կա և մրցույթի գործակից, այսպես ասենք, մրցույթի կոնկրետ բաժինը, և արվեստանոցային հանդիպումների, քննարկումների հնարավորությունը, այսպես ասենք, օտար լեզվով մարդկանց ավելի հայտնի մաստեր կլաս ասած։ Երևույթը իրականում խնդիրն այն է, որ ես ինքս, երբ որ նոր ստեղծագործում էի, ես 18 տարեկան էի, երբ առաջին անգամ մասնակցել եմ հեղինակային երգի փառատոնի, և հենց այդ եղանակով է, որ հայտնվել եմ այս ժանրում, այդ շրջանում և ստեղծագործությանս բոլոր փուլերում, ոչ միայն նոր կայացման շրջանում, մեզ մշտապես անհրաժեշտ է խորհրդատվություն ավակ ընկերներից, ավելի փորձառու երաժիշտներից, երաժշտական ճաշակը ձևավորելու համար, ինչ-որ հետաքրքիր լուծումներ գտնելու համար, ինչպես արտահայտել այս կամ այն միտքը, ինչպես այն ճիշտ հնչեցնել և ճիշտ հասցնել։ Ի վերջո, յուրաքանչյուր երաժշտության ժանր ունի իր նրբերանգները, հետևաբար այս փառատոնը ինքը միաժամանակ մի քանի գործառույթ է իրականացնում, որոնց գիտակցումը ուղղակի պարտադիր է փառատոնի մասնակցության հայտ ներկայացնելուց առաջ։ Սա հնարավորություն չէ հայտնվել շոու բիզնեսի մեջ բոլորը, որտեղ մեզանից որևէ մեկը այդ խնդրով չի զբաղվում և չի էլ ներկայանում իբրև շոու բիզնեսի ներկայացուցիչ, այսինքն ցանկանալ, պահանջել և նպատակ ունենալ հայտնի դառնալ այս եղանակով մի քիչ ճիշտ և ռեալ չի, մինչդեռ կարելի է փառատոնը շատ լավ օգտագործել, փառատոնին մասնակցությունը օգտագործել ներքին աճի խթանման համար, հենց միջավայրը ճիշտ զգալու, և այ իսկական ով է հեղինակ կատարող բարդը, հայկական բարդը
այդ միջավայրը զգալու ունակությունը եւ միևնույն ժամանակ իրենք իսկապես ունենալու են ռեալ այդ իրենց սիրելի բարդերի հետ միաժամանակ աշխատելու, զրուցելու, երգելու հնարավորություն։ Ինչպես որ սա շատ յուրահատուկ փառատոն է եւ ինձ համար իրականում նրա կայացումը իսկապես շատ կարևոր խնդիր է։ Իսկին Հայրապետյան, ինչու ոչ ռոք փառատոն կամ ջազ, ինչու հենց հեղինակային երգ ընտրվել։ Իրականում փառատոնը համահայկական երգի փառատոնի շրջանակներում նախաձեռնված է եւ նպատակ ունի բոլոր ժանրերը ներգրավելու եւ դառնալու, այսպես ասենք, մեգա նախագիծը, այսպես կոչված, որտեղ ես հանդես եմ գալիս միայն իբրև մասնակից այդ իմաստով, այսինքն այլ բան է, որ գերազանցական խորհրդի անդամ կամ ժյուրի անդամ, ես ուղղակի անդամ եմ մի մեծ գեղեցիկ նախաձեռնության։ Բնականաբար, ինչ կերպ կարձագանքեն երաժշտության այդ ժանրերը ներկայացնող երաժիշտները, ես չգիտեմ եւ կանխատեսել չեմ կարող։ Մենք առաջինն ենք պարզապես, ովքեր կոմպոզիտորների հետ միասին այս համագործակցությունը եւ այս գաղափարին ընթառաջ է գնացել։ Մեզ համար դա բավական հեշտ է, որովհետեւ մեր կենսակերպը թույլ է տալիս նման կենսակերպը եւ մտածելակերպը թույլ է տալիս նման նախագիծը միանգամից կյանքի կոչել, որովհետեւ հիմա փառկաստո շատ լավ շրջան է, նպաստավոր է եւ ամառային հանգստ դի եւ այն իսկապես բարդ երաժշտության այդ, ինչպես արդեն նախորդ խոսքումս շեշտեցի, ոչի հետ համատեղել եւ ուղղակի ստացվել է այնպես, որ մենք պարզապես առաջինն ենք այս պահին։ Իրականում շատ ցանկալի կլինի, որ իհարկե երաժշտության բոլոր ժանրերում, որոնք ներկայացված են Հայաստանում, իրենք թող տա ստաց եւ լինի այդ հնարավորությունը իրենց համար ներկայանալու նաեւ այդ ժանրերում առանձնացված փառատոնային, այսպես ասենք, կոնցենտրացիաների մեջ։ Ճիշտ գիտեմ, որ հիմնական սահմանափակումը գիտարի արկայությունն է ու որ երգը ունենա լուրջ բանաստեղծականություն, այսինքն հայտերը հիմնականում այդ սկզբունքով են ընդունվում։ Դուք ինչու հենց գիտարը, այսինքն գուցե ինչ որ մեկը հեղինակային երգ է ստեղծում, չգիտեմ, դաշնամուրով։ Ուրեմն ընդհանրապես, եթե բարդ ժանրի, այսինքն հեղինակային երգի, այսպես հայերեն դա հեղինակային երգ է կոչվում, իրականում հեղինակային երգ խոսքի ձևակերպումը լիարժեք չի արտահայտում, ես երբեմն անվանում եմ երգահան, դա իրականում դրա համար մենք հաճախ անվանում ենք բարդ, որովհետև բարդը ինքը լրիվ առանձին երևույթ է ընդհանրապես պատմությունից եկող, պատմության շատ խոր ակունքներից։ Շարի բոլոր ժողովուրդները ունեցել են իրենց բարդերը, իրենց տեսակի մեջ բարդերը, դրանք ժողովրդական ստեղծագործողների ժանրը իրականում, որոնք միջնադարյան Եվրոպայում հանդես են եկել լարային գործիքների նվագակցությամբ իրենց ստեղծագործությունները ներկայացնելիս։ Այն ժամանակ գիտարը միգուցե գիտար չէր կոչվում դեռևս, եւ ժանրն է այդպեսին ձևավորվել, դա երաժշտական ուղղություն է եւ ժանր է։ Եվ այս փառատոնի շրջանակներում դա ոչ թե սահմանափակում է, այլ այդ թյուրմբրդումից խուսափելու միջոց, երբ որ մենք շեշտում ենք, որ գիտարով մասնակցությունը դաշնամուրային կատարմամբ ստեղծված մեղեդին բարդ ժանրի չի պատկանում, այն կարող է լինել էստրադայի ժանրի, կարող է լինել ցանկացած ժանրի մեջ, բայց բարդ ժանրի շրջանակներում նախատեսում է, որ իհարկե ես ինքս երբեմն ինչ որ մեղեդիներ ստեղծում եմ դաշնամուրով, երաժշտական գործիքի նշանակություն չունի, ինչպես էս մեղեդին ստանում, բայց նրա կատարման եղանակը, նրա մատուցման եղանակը եւ նրա էությունը, նրանք կառուցված են գիտարի կամ լարային գործիքների շուրջ։ Իրականում գիտարը դեպտեղ ամենից էական դերն է կատարում, բնականաբար մենք ունենք ստեղծագործություններ, որոնք զուգակցվում են գիտարից բացի նաև լարային ջութակներով կամ ասենք թավջութակներով, այլ գործիքներով, մեծ հետ ֆլեյտա է հաճախնջում, բայց դա չի նշանակում, որ որևէ այլ գործիքի մասնակցությամբ պետք է հնչի։ Ուղղակի գիտարի երաժշտությունը ունի իր տրամաբանությունը, իր հարմոնիաները, իր զգացողությունները։ Ինչ վերաբերում է բառին եւ խոսքին, ապա նույն կերպ ժանրի էությունն է կայանում նրանում։ Ես հաճախ եմ անվանում այդպես, շատ տարբեր հարցազրույցներում եմ այդ ձևակերպումը հնչեցրել։ Իրականում բարդ երաժիշտները, այսինքն այն հեղինակ կատարողները, որոնց մենք անվանում ենք հեղինակ կատարող, հասկանալով գիտարով ստեղծագործողներին, ավելի շուտ երգող պոետներ են, քան երաժիշտ երգիչներ։ Եվ այս դեպքում ամենևին նկատի չի առնվում հեղինակի երաժշտական ունակությունները իբրև կատարողի, այսինքն գնահատվում է երգի որակը եւ նրա մատուցման ձևը, բայց պարտադիր չի, որ հեղինակը անպայման ունենա, չգիտեմ ինչ, կոլորատուրային սոպրանո կամ չգիտեմ ինչպիսի մեծո սոպրանո կամ բարիտոն։ Բնականաբար, որքան հաճելի լինի ձայն, այնքան մատուցումը ավելի գեղեցիկ կընկալվի, բայց երգերը իրենք իրենց մասին պիտի խոսեն եւ երգերը պիտի փոխանցեն որևէ կոնկրետ միտք եւ տրամադրություն,
այսինքն հնարավոր չի կառուցած լինել 4 բարի վրա կամ 3 բարի վրա մի երկ եւ նպատակ ունենալ այն ներկայացնել բարձ փառատոնի ժամանակ մի քանի ակորդով։ Գեղարեստական խորհուրդը հենց դրա համար էլ գոյություն ունի, որ կարողանանք քննարկել, վերլուծել, համապատասխանությունները տեսնել, այն որքան իհարկե չենք դնում չափելու, թե քանի տող կա, քանի բար կա կամ ինչպեսին պետք է լինեն, նման չափանիշներ չկան մեկի մոտ բանաստեղծությունը հսկայական մի պոեմ է, մյուսի մոտ շատ կոկիկ եւ կարճ լակոնիկ ձևով պիտի հնչի, շատ անհատական է, թե ինչպես ստեղծագործողը կներկայացնի եւ ինչպիսի բարերով կընտրի, բայց դրանք շատ կարեւոր է, որ լինեն գեղեցիկ հայերեն ձևակերպում։ Նույնիսկ ժողովրդախոսակցական լեզվի օգտագործումը երբեմն ընդունվում է, բայց չափավոր սահմաններով։ Հրատվական ռադիոյի եթերում ձեզ հետ աշխատում է Լարա Առաքելյանն, իմ զրուցակիցն է այսօր հեղինակային կատարող Արմինե Հայրապետյանը։ Մենք շարունակում ենք խոսել Երկի փառատոն 2015 մեգանախագծի շրջանակներում կազմակերպվող Հուսահարագաստ փառատոնի մասին։ Հաղորդման նախորդ հատվածում մենք խոսում էինք, թե ինչու պետք է հեղինակային երկասպածը հատկապես կիտառով կատարվի եւ որն է դրա առանձնահատկությունները։ Այժմ ես կցանկանայի Տիկին Հայրապետյան, որ մի փոքր էլ խոսենք քարի մասին։ Ասում են, որ այն ստեղծվել է կնոջ մարմնի նմանությամբ, բայց սովորաբար ընդունված է, որ տղամարդիկ են ավելի հաճախ թերնվակում։ Շատ խորամանկ հարց տվեցիք, իրականում Լարային շատ գործիքներ ունեն այդ յուրահատուկ ձևը, այսինքն ունեն ուսեր, նեղ, իրան եւ կոնքեր գեղեցիկ ընդգծված։ Իհարկե կիթառը ամենից հաճախ է նմանեցվում կանացի մարմնի կառուցվածքի եւ երկար պարանոց եւ մի խոսքով եւ այդ բոլոր ֆիզիկական հատկանիշները, բայց ֆիզիկական այդ արտաքին նմանության յետևում կանգնած է մի շատ ավելի կարեւոր նմանություն, որը միգուցե դուք չգիտեք։ Ուրեմն այդ կարևոր նմանությունը կայանում է նրանում, որ կիթառի լարերի հնչյունները հնչում են նույն հաճախականության վրա, ինչ եւ մարդու սրտի զարկերը։ Եվ ստացվում է այնպես, որ կիթառի երաժշտությամբ ուղակի բացառված է, որ մարդու մոտ սրտի աշխատանքի վատթարացում ընթանա, ընդհակառակը, եթե նյարդային է, եթե գեր լարված է, կիթառի հնչյունները, դասական կիթառի մասին է խոսքը, բավական են, որ նրա սրտի ռիթմերը դերեն եւ հանգստացնեն եւ իջեցնեն նորմայի շրջանակների։ Այսինքն կիթառն ունի այդպիսի զարմանալի թերապևտիկ հատկություն եւ ուրիշ մի հանգամանք։ Ձայնի տեմբրի տեսակետից կիթառի հնչյունների ձայնը շատ մոտ է նորից մեր ձայնային տեմբրին, հանդիսատեսի համար ասեմ, որ դրանք բնական ձայների գեղեցիկ տեմբրն են ներկայացնում եւ շատ մոտ են մարդու համար ընկալելի եւ նրա համար ամենից նպաստավոր ձայներին։ Իմ տղաները, ես դա գիտեմ նաեւ իմ սեփական փորձով, իմ փոքրիկները շատ փոքր էին դեռ, նույնիսկ մի քանի 2-3 ամսական հասակից, երբ որ ես նվագում էի իրենց համար, չի եղել որևէ դեպք, որ նվագելու ընթացքում հանկարծ սկսեն լացել, ճչալ կամ բղավել կամ որևէ բան պահանջել։ Բնականաբար դա նաև կապ ուներ նրա հետ, որ իրենք նախքան լույս աշխարհ գալը երկար ժամանական ընթաց լսում էին եւ իրենց համար դրանք հաճելի ձայներ էին, բայց պիտի ասեմ, որ իսկապես անգամ այդ փոքրիկ ռուն հասակում երեխաների վրա կարելի է նկատել գիթարի բարենպաստ ազդեցությունը եւ ուրիշ մի հանգամանք, ինչու տղամարդիկ։ Իհարկե կին կիթառահարներ ինձ հայտնի են համենայն դեպս, բավական լավ կիթառահարներ, դասական կիթառի, այսպես իրենք շատ ավելի հմայիչ ու գայթակղիչ են երևում, հատկապես երբ որ կիթառը այս յուրահատուկ ձևով գրկում են, բայց այնուամենայնիվ պատմությունն այդպես ցույց է տալիս, որ կիթառի ամենահայտնի երբևէ կիթառի ներկայացիչ կիթառահարները տղամարդիկ են եղել, մի քանի ինչ թվում է հատկանիշից ելնելով առաջին հերթին այդ ասպետական ոգին, որ տղամարդիկ կրում են իրենց մեջ, իսկ կիթառը եւ կամային գործիք է եւ միևնույն ժամանակ, ինչպես ասեմ, այն կատարելու համար պիտի մարդը ունենա բավականաչափ զոր համբերություն, իսկապես լուրջ ոչ միայն ֆիզիկական ուժ, այլեւ հոգեվոր ուժ, որովհետեւ հոգով տկար մարդը ուղղակի համբերություն չի ունենում շարունակել նվագել կիթառի վրա, որտեվ ձանձրանում է կամ ասենք ձայնը իրեն դուր չի գալիս, եւ հոգեպես ուժեղ հավասարակշռված մարդու համար
Գիտարը ուղակի բալասան է, այն դառնում է ընկեր, եթե դուք զրուցակիցներ փնտրեք գիտարը տղամարդկանց մեջ, առանց խորանալու նրա այսպես խոհապիլի սոփայական ինչ-որ պատկերների կամ ինչ-որ բաների երևույթների մեջ, այնպիսի ինչպես ես հիմա ինչ-որ մի բան նշում եմ, ուղակի հարցնեք, այ ինչ դեր ունի ձեզ համար գիտարը ձեր կյանքում, իրենք հաճախ կասեմ, որ գիտարը իմ ամենամոտ ու ամենահավար տարիմ ընկերն է։ Եվ այո, մենք հաճախ նրանք, ովքեր գիտարի հետ ընկերացել են երբևէ իրենց կյանքում, իրենց համար գիտարը դառնում է և խոստովանահայր, և ընկեր, և գործիք չի միայն, այսինքն ոչ միայն կատարող գործիք է, ինքը շատ յուրահատուկ էություն ունի իր մեջ։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր երաժշտական գործիք ունի իր այդ յուրահատուկ բնավորությունը և յուրահատուկ կերպարը։ Կան գործիքներ, որոնք կմահաճեն, սեթևեթ են, կան գործիքներ, որոնք այսպես շատ ավելի ուղիղ են և հատու են և հստակ են։ Գիտարը այն ընկերն է, որի հետ կարելի է խոսել ժամերով մութ գիշերներին, անտառում, քարանձավի մեջ, կամ բազմոցին թիկնած, մի ցանկացած վիճակում մենակ կարելի է զրուցել և կարելի է զրուցել խմբովի։ Այ գիտարը ունի այդպիսի յուրահատուկ հատկանիշներ, որոնք թերևս ցանկալի է, որ յուրաքանչյուր կին ունենա։ Հենց սա է պայմանավորում այն, որ հեղինակ կատարողները հիմնականում այսպես փոքր փակ դահլիճներում են ելույթ ունենում և ոչ այնքան ենթադրվում է մեծ համերգասրահ։ Այդ երևույթը իրականում պայմանավորում է համերգների կամերային լինելու անհրաժեշտությունը։ Շատ խիստ անձնական կապ կա գիտարի և ստեղծագործողի միջև և նվագողի միջև, շատ խիստ անձնական։ Եվ այդ խիստ անձնականը հնարավոր է կիսել միայն այնպիսի մարդկանց հետ, ովքեր կամ շատ մոտ են քեզ, կամ չափից ավելի ազատ են, կարող են ցանկացած պահի հեռանալ։ Տեսեք, երկու փոքրիկ նշկություն կա։ Մեզ մոտ շատ լավ հաջողվում են, փորձված է արդեն բավական ժամանակ, կամ շատ փոքր կամերալ համերգները, կամ շատ մեծ բացօթյա համերգները։ Երկու դեպքում էլ մարդը լիարժեք ազատ է, ազատ է իրեն դրսևորել ոչ ստանդարտ համերգային դահլիճի վիճակում։ Կամերալ, այսպես շատ անձնական մտերմության աստիճանի կամերալ համերգների ժամանակ, երբ որ հանդիսատեսի քանակը 50-ը չի գերազանցում, յուրաքանչյուր ոք կարծես անձնական կապի մեջ մտնի գիտարի և նվագողի հետ, այդ երաժշտությունն իրենն է։ Համերգային մեծ դահլիճում դու իսում ես բոլորինը և դու ընկալում ես այն, ինչ որ բաժանված է բոլորին։ Երբ որ բացօթյա է հնչում, այդտեղ դադարում է այդ համերգային մեծ դահլիճի էֆեկտը գործել, որովհետև այդ կապը ստեղծվում է երկնքի միջոցով, երաժշտությունը մեկնում է, նետվում է դեպի երկինք, առ ստված, այսպես ասեմ, ի բաց դեպի ուղիղ երկինք, և այն մարդիկ, ովքեր այդ պահին իրենց կապը զգում են հոգեպես այդ ազատ տարածության հետ, օդի հետ, քամու հետ, իրենք ստանում են դա արդեն քամուց, օդից, նորից իրենցն է, նորից իրենց անձնական ու սեփականն է, իսկապես գիտարը ազատության գործիք է։ Այն իհարկե շատ լավ հոյակապ գործիք է և համերգային դահլիճներում գեղեցիկ կարելի է հնչեցնել և ամեն ինչ է, բայց անձնականության, մտերմության բացարձակ պահերը դրսևորվում են հենց այդպես, կամ փոքրիկ, կամ շատ մեծ, արդեն մեծ նկատի ունեմ արդեն անսահմանության հասնող սահմաններում։ Չգիտեմ, երկու դեպքն էլ ինձ համար վերին աստիճանի ցանկալի և հաճելի են, և ամենակարևորն այն է, որ գիտարի ունկնդիրը չի կարող ստիպողաբար լսել գիտարը, նա պիտի լիցում լինի մեծ ցանկությամբ ամեն հնչյունը գրավելու, ամեն հնչյունը ընկալելու։ Եվ դրանով է պայմանավորված հաճախ, որ մեր երաժշտությունը չի կարող ուղեկցող ֆոնային երաժշտություն լինել սրճարանի համար։ Այն ուղղակի, եթե ֆոնային հնչի, հավանական է ձանձրացի կամ ընդհանրապես նույնիսկ չընկալվի շատ հաճախ, մինչդեռ առանձնանալու, խորհելու, մտածելու, ցանկացած մտավոր հոգևոր աշխատանք կատարելու համար, անկախնորեն թե որ փուլում ես դու գտնվում, այսպես վերընթաց թե վայրիչքային հոգեվիճակներում, այդ երաժշտությունը քեզ յուրաքանչյուր պահի բռնում է և ստիպում է մնալ այնտեղ, դու կարող ես լսել կամ միայնակ, կամ այդպես ինքդ էլի մտածելու համար, այսինքն մի բառ բաց թողեցիր կամ մի միտք բաց թողեցիր, երկա անիմաստ է դառնում լսել։ Նույն այդ ինտիմության խնդիրն է, որ ես հիշում եմ ձեր համերգներից մեկի ժամանակ բարև երգը ամենավերջում կատարեցիք, ասելով, որ միայն ինչ-որ կապ ձևավորելուց հետո է, որ կարող եք բարևել մարդկանց։ Գիտեք, շատ հետաքրքիր բան է ստացվում ինձ համար,
ինձ համար ամենաթանկ բառերից մեկն է բարևը, որովհետև ես կարծում եմ, որ դա յուրաքանչյուր մարդուն ամենից հեշտորեն եւ ազատությամբ տրված մի բառ է, որ մարդիկ ուղղակի ամեն օր առանց գիտակցելու ասում են բառը։ Միևնույն ժամանակ դա մի բառ է, որ բացում է այն դարպասները, որի միջոցով դու կարող ես թափանցել մարդու ներաշխարհ։ Բարևի իրական գիտակցումը, ինչ ասել է բարև, զարմանալի հնչողություն ունի այդ բառը, թեպետ ոչ մի անմիջական կապ չունի, բայց այն արևի ասոցիացիան է վերում անմիջապես, այդ առնչությունը անկախ քեզանից է գալիս։ Բարի եւ լույս պարունակող զգացողություն է վերում բարևը։ Եվ եթե մարդը սրտանց է բարևում ամեն օր, յուրաքանչյուրին, անծանոթ մարդկանց, իր ծանոթներին, իր հարթակում ապրող հարևանին, ապա առաջին իսկ պահից, երբ որ նա հնչեցնում է բարև, այդ լույսով եւ այդ ժպիտով, որ ներսից գալիս է, երբ դու պատկերացնում ես լույսն ու արեգակը եւ բարին, եւ օրը տե դառնում յուրահատուկ լեցուն, իմաստով լեցուն, եւ դիմացինի օրն է դառնում հարուստ։ Բարև երկը իրականում ստեղծվել է այդ յուրահատուկ զգացողությամբ, իբրև նամակ է ստեղծվել, չգրված նամակ, բանավոր նամակ, երաժշտական նամակ, եւ այն ինձ համար չափազանց թանկ է, որպեսի ուղակի իբրև այցեքարտ են չի, որ ասես բարև եւ բարև ես, բարև երկով ուղակի բարև ենք։ Նախքան մարդը կարողանա ընկալել, թե ինչպիսի հոգեվիճակ կա կամ արդյոք այ, գիտեք ինչ, բարև երկ ուղակի սովորական բարևից շատ է տարբերվում, այն ուղակի սովորական բարև չի, այն սկսվում է բարև բառով, բայց իրականում այն շատ թանկ նամակ է, եւ այդ թանկ նամակը հասկանալու համար պետք է արդեն պատրաստ լինես, դան արդեն պիտի ներկայացված լինի շատ բան, եւ պետք է լինես այդ հոգեվիճակում, որպես արդեն երկար ժամանակ փորձ ունեցող մեկը հեղինակային երկերի կատարման տեսանկյունից, մեր փառատոնի մասնակիցներին ինչ խորհուրդ կտաք, ու գուցե ինչ-որ բան կիսեք նրանց հետ, չէ՞ անկեղծ մի բան։ Ես շատ անկեղծ հիմա մի շատ կարևոր բան եմ ուզում ասել։ Երիտասարդները փորձեցին, 1-2 երիտասարդ փորձեցին քննարկել, թե որքանով է տրվում հնարավորություն, հավասար հնարավորություն հեղինակ կատարողներին ստեղծագործելու կամ ներկայանալու այս փառատոնի շրջանակներում, որտեղ այն այնուամենայնիվ ունի որոշակի պահանջներ, բացի երաժշտական կողմը, բնականաբար դա հերագնա, արտագնա, այսպես ասած, արշավախումբ է, այն Սևանի ափին է, եւ բնական է մենք ցավոք սրտի չունենալով արտաքին հովանավորներ, չունենալով պետական աջակցություն կամ որևէ մեծ, այսպես ասենք, հովանավոր, որը կհոգար փառատոնի ծախսերը, մենք ինքներս ենք հոգում մեր ծախսերը, տեղափոխման, ծննդի, իշխանացի եւ այլն։ Որոշ մարդիկ ճիշտ չէին հասկացել եւ կարծել էին, որ սա ինչ-որ մի էժանակին տարբերակ է գումար աշխատելու։ Ես իլուր բոլորի հայտարարում եմ եւ ամենայն պատասխանատվությամբ, որ նման նպատակ մենք որևէ կերպ չունենք ոչ մի դեպքում, որովհետև այն պարս հաշվարկը, որը ուղղակի այսպես կարելի է առաջին իսկ հայացքից անցկացնել, կարելի է տեսնել, որ նրանք նվազագույն հաշվարկներ են, որոնք ներկայացված են այնտեղ ուղղակի ապրելու եւ սնվելու եւ տեղափոխվելու համար։ Հիմա ինչ վերաբերում է խորհրդին, որը ես տվեցի այդ երիտասարդներին, ասելով, որ հավասարության մասին մեր պատկերացումները ինքանով են տարբերվում, որ հեղինակային երգի այն ներկայացուցիչներ, ովքեր ներկայացնեն փառատոնը, ովքեր կազմակերպիչներն են, ովքեր մասնակից են լինելու ուղակի փառատոնի շրջանակներում, տարիներ շարունակ, 6 տարին քիչ փոքր ժամանակահատված չէ, 6 տարի յուրաքանչյուր ուրբաթ, դա տարեկան 52 ուրբաթ է անում, այդ բոլոր միջոցառումների ժամանակ, բոլոր ուրբաթների մենք հրավիրում ենք բոլոր երիտասարդ կատարողներին, ովքեր առաջին անգամ փորձ պիտի կատարեն, մենք փնտրում ենք, հորդորում ենք, պահանջում ենք, որպեսզի իրենք անդարձահատույց, առանց որևէ ներդրման, մասնակցեն, ներկայանան մեր համերգների, իրենց կատարման, որովհետև մեզանից առաջ էլ մեր ավակ ընկերներն են մեզ տվել այդ հնարավորությունը։ Անչափ շնորհակալ եմ շատ հաճելի ու բավանդակային բացազրույցի համար Տիկին Հայրապետյան, հարգելի ու ընկնդիրներ, հիշեցնեմ, որ մեր հյուրն էր հեղինակային սիրված կատարող Արմինե Հայրապետյանը, հուսով եմ, որ հուսով առագած փառատոնից հետո մենք էլի կհանդիպենք, գուցե արդեն նաև մի քանի մասնակիցների հետ, եւ կամփոփենք փառատոնի արդյունքները։ Շնորհակալություն ուշադրության համար։